Մայդե 2 3-րդ դասան 10 5 Լինում է, չի լինում, մի հեքիաթ է լինում։ Իմ հեքիաթ assertion-ը կամ։ Այս հեքիաթում դու կհանդիպես մի պապիկի, որը հեքիաթ պատմելիս անընդհատ փորձում է շփոթեցնել Thornick-ին։ Կարթա եւ կրահիրթը ինչու։ Ջաննի Ռոդարի։ Պապիկը, որը չեր կարողանում հեքիաթ պատմել։ Լինում է, չի լինում, մի փոքրիկ աղջիկ է լինում։ Անունը դերին գլխարկ։ Ոչ թե դերին, այլ կարմիր։ Ահա կարմիր, կարմիր գլխարկ։ Մի անգամ մայրը կանչում է նրան եւ ասում. Իմ սիրուն կանաչ գլխարկ։ Չէ, ի՞նչ կանաչ, ասացի կարմիր։ Լավ, լավ, կարմիր։ Գնա մورا քրոչը տուն եւ նրան տալ այս տապակած կարտոֆիլը։ Ոչ, ոչ, մայրիկն ասում է. գնա տատիկի տուն եւ նրան տալ այս կարկանդակները։ Լավ, թող այդպես լինի։ Աղջիկը գնում է Եванտարում հանդիպում ընձուխտին։ Նորից ամեն ինչ խառնեցիր։ Նա հանդիպում է Գայլին եւ ոչ թե ընձուխտին։ Եվ Գայլը հարցնում է նրան. «Ինչքան կլինի 6 անգամ 8»։ «Լավ է, Պապիկ»։ Գայլը հարցնում է. «Որտե՞ս գնում»։ «Ճիշտ եմ ասում»։ Իսկ ծև գլխարկը պատասխանում է. «Պապիկ, դա կարմիր, կարմիր գլխարկներ»։ «Լավ, լավ, կարմիր»։ На պատասխանում եմ ես գնում եմ շուկա բալի մուրաբա գնելու Ոչ մի նման բան ես գնում եմ տատիկի մոտ բայց մոլորվել եմ Ճիշտ է իսկ ծին նրան ասում է Ինչ ծի կարմիր գլխարկը գալի էր հանդիպել Վայ մուրացա իհարկե գալ Որնե՞լ ասում է նստիր 76 համարի ավտոբուսը գնա ոչև հրաπαрақ թե քվիր ցախ Այնտեղ կտեսնես ներքև տանող աստիճաններ։ Այտեղ կտեսնես մի 100 դրամանոց։ Աստիճաններին ձեռք չտաս։ Իսկ 100 դրամանոցը վերցրու եւ պաղպաղակ գնիր քեզ համար։ Պապիկ, դու հեքիաթ պատմել բոլորովին չգիտես։ Իսկ պաղպաղակը ի՞նչ է լինի, դու պիտի գնես ինձ համար։ Լավ, ահա քեզ 100 դրամ։ Եվ Պապիկը նորից սկսեց թերթ կարդալ։ Հարցեր Ո՞ր հեքիաթը չէր կարողանում պատմել Պապիկը, փորձիր համառոտ պատմել։ Ընտրիր եւ կարդա այն տողերը, որոնք համանգնում են քեզ ցանոթ հեքիաթի բովանդակությանը։ Պապիկի շփոթեցնող մտքից, ո՞րը քեզ դուր եկավ։ Ըստ դրա շարունակիր հեքիաթը։ Քո կարծիքով Պապիկն ինչու չէր կարողանում պատմել հեքիաթը։ Ուզում ես ի՞նչն է թե Թորնիկը հիշում է հեքիաթը։ Ուզում էր parzel թենա որքան ուրախadir է լսում։ Ուզում էր զվարճացնել ու զարմացնել Թորնիկին։ Պապիկը ճիգիտեր հեքիաթը։ Ցանկանում էր Թորնիկին մասնակից դարձնել հեքիաթի ստեղծմանը։ Ընտրիր տարբերակներից մեկը եւ դատողություններ արա դրա շուրջ։ Պատմիր Շարլ Պերոյի «Կարմիր գլխարկ» հեքիաթը մինչև վերջ։ Առաջադրանք 1։ Գրիր նկարում պատկերված գործողությունների հականիշները։ Վազել, կանգնել, խոսել, լսել, արտանանալ, քնել, բարձրանալ, իջնել։ Առաջադրանք 2։ Պապիկը մොරացել էր հանելուկը։ Օգնի՛ր նրան՝ տեղադրիր համապատասխան բայերը։ Խูล անտառում ցույն գտավ Ողջ զմերը քուն մտավ։ Գարուն եկավ, վեր կացավ, քուրքը հาคին հerrացավ։ Արաչadrangk 3։ Ինչ գործողություն է տեսնում նկարում։ Կազմիր նախադասություններ օկտագորցելով աճ և ձախ սյունակների բառերը։ Ես գրում եմ, դու գրում ես, նա գրում է։ Մենք գրում ենք, դուք գրում եք նրանք գրում են առաջադրանք 4 Անցգծված բայերը փոխարինիր իրենց հականիշներով՝ ձևափոխելով համապատասխան գոյականները Սկյուրը բարձրանում էր ցարը Մրջյունը իջնում էր ցարից Սկյուրն ասաց մրջյունին Որ ես գնում Ոչ թե գնում եմ, այլ գալիս Ինչ է ստանում զմերվա պաշար Բայց ի՞նչն ամառը Ձմեռվա պաշարը ես ամրանն եմ հավաքում։ Այդ օրվանից Սքյուրը որոշեց, որ ինքն էլ ամրանը ձմեռվա պաշար կհավաքի։ Այսպիսով դու հասկացար, որ եթե ունես զարգացած միտք ու երևակայություն, ապա ինքդ էլ կարող ես քո հեքիաթը ստեղծել։ Այս հեքիաթային աշխարհում։ Գիտես, որ հեքիաթները լինում են նաև ճაფածո։ Կարթանք։ Եթե սիրով մեկը մեկի դառնাক թե ութիկունք, Երազանկից թևեր առած կբարձրանակ եւ դուք։ Երևանդ Պետրոսյան, <th>կավորն ու գյուղացին։ Մի գյուղացի աշխատասեր ուղելացի հող վարելուց շատ էր ոգնել, որոշեց նստել հացի։ Նախ yezների լույսը հանեց, որ նրանք հանգստանան։ Ապա մի բան դեռ չկերած ասաց՝ «Աճքից փակեմ բանը»։ Ինչքան էր քնել դժվար է ասել, բայց երբ արթնացավ նախատեց իրեն ուր են yezները հոերազում չեն եւ սուր մի ցավից շանթահար գොරած տարել են այո գողացել տարել տեսնելով տերը քնով է անցել առանց yezների ոնց առանց зерքի իր համար նրանք միջոց են կյանքի ու գොරած նորից եւ սթափվելով մտածեց էլ ինչ պիտի կործնի այցելի պիտի հենց <th> թակավորին իր ինչ անելը նրան հարցնի Թակավորը լսեց, ասաց. Ոնց որ լուսնից ընկած մարդ ես։ Խնով ընկար, ունեցած ու գողանան, ո՞նչ չգիտես։ Եվ գյուղացին ընկած։ Ցավոք կարծում էի արդունես դու։ Ու քո ահից եւ ոչ մի շունչ չի ཐալանի քնած մարդու։ Եթե հաստատ իմանայի թակավորս է նաև քնած, չէի քնի։ Աخر մեկը պիտի հսկի աչքը միշտ բաց։ Ինչ էր անում Գյուղացին եւ ինչ պատահեց։ Ո՞ մոտ գնաց Գյուղացին եւ ինչու։ Կոկարտիկով։ Ինչ որոշում կկայացնի Թակավորը։ Վերընթերցիր հեքիաթի «Խնովը ଙ୍କար ունեցածը դդ կգողանան, բա չգիտես ստողերը»։ Արտահայտիր ո՞ վերաբերմունքը Թակավորի, Գյուղացու եւ գողերի նկատմամբ։ Վարժություն 1։ Արտագրիր տեքստը տեղադրելով նկարներով պատկերված բայերը համապատասխան ձևափոխություններով մի յուղացի հոգնած քնել էր գողերը yezները տարել էին յուղացին արթնացավ տեսավ yezները չկան գնաց թակավորի մոտ հարցնելու թակավորն ասաց բա չգիտես թե քնեցիր ունեցածդ կգողանան եւ յուղացին ասաց Ես գիտեի դու ես արդում։ Վարժություն 2։ Դու տեսար, որ Հեքիաթի եւ Արաճադրանքի առաջին բովանդակությունները նույնն են։ Իսկ ինչով են նրանք տարբեր՝ այդ տեքստերից, ո՞րն է արծակ, ո՞րը ճափածո։ Նրանք տարբեր են հենց իրենց արծակ եւ ճափածո լինելով։ Բանաստեղծությունը ճափածո է, իսկ վարժության տեքստը արծակ։ Վարժություն 3։ Հանելուկները երևս կարելի է գրել թե ճափածո թե արցակ։ Ճափածո՝ Տարբերակը։ Ամեն 기շեր հյուր գալիս, մեզ բոլորիս դուր է գալիս։ Աճկերն է մեր հոգնած փակում, առավոտյան փաղջում թակում։ Արցակ՝ Տարբերակը։ Մի բա, կա որ ամեն 기շեր մեզ հյուր է գալիս։ Նա բոլորիս դուր է գալիս եւ մեր հոգնած աճկերը փակում է։ Առավոտյան թակում փաղջում է։ Վարժություն 4 լույս իր հանելուկները եւ շարադրիր արցակ գառնան ծաղիկ է մարմինը փշոտ եւ գեղեցիկ է եւ անուշահոտ արցակ ձևով կարող են գրել Ա ծաղկում է գառնանը նրա մարմինը փշոտ է գեղեցիկ է եւ անուշ բույր ունին ոչ գազան է ոչ թռչուն խայթող քթով չի շնչում թռչելիս միշտ ճճում է նստած հանգիստ շնչում է գազան չ է թրչունել չէ, չի շնչուն իր խայթող քթով թրջելիս ճճում է միշտ հենց որ նստում է հանգիստ շնչում է այս պիսով հեքիաթը սովորեցնում է աչալուրջ լինել քանի որ ըտանգը կանխելն ավելի հեշտ է քան հետևանքը շտկելը կարթանք այն մասին թե ինչ օրեն ընկնում աղվեսն ու շունը Երբ Վիճելիս համաձայնության չեն գալիս։ Ինչպես լուծվեց աղվեսի ու շան վեճը։ Կորեական հեքիաթ։ Մի անգամ աղվեսն ու շունը մի կտոր միս կտան ու սկսեցին վիճել, թե այն ո՞ն պետք է պատկանի։ Վիճեցին, վիճեցին ու դիմեցին այն կապիկին, որը համարվում էր գազաների մեջ ամենայ իմաստունը։ Կապիկն ուրشادիր լսեց նրանց եւ ասաց՝ Քանի որ դուք երկուսով միաժամանակ եք գտել միսը, ես այն կբաժանեմ ձեր միջև եւ ամեն մեկից կտամ հավասար բաժին։ Կապիկն աչքաչափով միսը կտրեց երկու կտորի եւ դրանք դրեց կշեռքի վրա։ Իհարկե մի կտորը ծանր դուրս եկավ։ Կապիկը նրանից մի քիչ կծեց եւ նորից դրեց կշեռքին։ Այժմ ծանր եկավ մյուս կտորը։ Կապիկը մի կտորը էլ կծեց դրանից եւ սկսեց նորից կշռել նորից ծանր դուրս եկավ առաջին կտորը եւ կապիկը նորից դրանից կծեց այդպես նա կտոր կտորի հետեւից կերավ ամբողջ միսը եւ կշերքի վրա ոչինչ չմնաց աղվես նوشուն գնացին դատարկաձերը կարող եք պատկերացնել թե նրանց դรามադրությունն ինչպիսին էր եւ նրանք ինչպես էին զայրացել դատավորի վրա որը երկուսին էլ խապել էր Ինչու վիճեցին աղվեսն ու շունը եւ ո՞մ դիմեցին։ Կապիկն ինչպե՞ս դատեց նրանց։ Նկարագրիր, թե ինչպիսին էր նրանց դրամատրությունը դատից հետո։ Ինչու։ Հեքիաթը փոխ իր այնպես, որ աղվեսն ու շունը իրենք լուծեն իրենց վեճը։ Վարժություն 1։ Տեքստից ընտրիր նկարներով արտահայտված գոյականներին համապատասխան բայերը եւ գրիր առանձին ցյունակներով։ Նախ գրենք կապիկին վերաբերվող գոյականները։ կտրեց, դրեց, կծեց, կշրրեց, կերավ։ Իսկ հիմա եկեք շունը եւ աղվեսին վերաբերվող բայերը գտնենք։ Գտան, սկսեցին վիճել, վիճեցին, դիմեցին, գնացին, զայราցան։ Օշադրություն դարձրուք տարբեր սյունակներում գրված բայերի վերջավորություններին Վարժություն 2 Աջ սյունակի զնդիր բառերը, որոնք հնչամբ նման են ձախ սյունակի բառերին։ Ձուկ, մուկ, շուն, աշուն, լողալ, դողալ, ուզել, հուզել, խապել, չափել, եղան, սեղան, παρουμեն գարունն դու գտար այդ բարերի հังերը իմացիր ճափածո ստեղծագործությունները գրվում են հังերով աշ ճափածո երկտողերում գրիր համապատասխան հանք կազմող բարերը ջուրն ամանից վազում է ու գնալով նվազում է նաև նաև լողում է արևի տակ շողում է անգիր արել այբուբենը քնել է մեր ռուբենը յոթ գույները միացան դարցան սիրուն զիածան ես ելակն եմ ձես ճանաչ եւ կարմիր եմ եւ կանաչ առածներ ուրիշի ողանով հոր միմտիր ուրիշի ձեռքին նայողը սոված կմնա իշիր միշտ էլ կգտնվի մեկը որ կցանկանա օգտվել ուրիշների անmiաբանությունից եւ միամտությունից դու գիտես որ հեքիաթերում ամեն ինչ հնարավոր է Աս հեհյաթում էլ այ քեսբան մարդու աչքածակությունից ցակվում է քսակը քսակը ասորական հեհյաթ հարուստը կործրեց քսակը որտեղ կար 200 ոսկե դրամ եւ երթ្វեց ով գտնի քսակը կստանա դրամների ուղիղ կեսը նրա ծառաներից մեկը գտավ քսակը եւ վերադարձրեց իսկ հարուստը շատ ժլատ էր Նան միջապես մොරացավ իր խոստումը եւ ճուզեց ծառային տան 100 voskin։ Ծառայից ազատվելու համար նրան ասաց. «Այս voskե դրամներից բացի, կսակում կարթան կարժեք քար։ Վերադարձրու այն եւ կստանաս քո բաժինը»։ Ծառան գնաց դատավորի մոտ եւ ամեն ինչ պատմեց, ինչպես եղել էր։ Դատավորը երկուսին էլ հրավիրեց դատարան։ Դու ասում ես, որ քո քսակում եղել է 200 ոսկե դրամ եւ թանկարժեք քար, ասած դատա, որը հարուստին։ Իսկ այդ քսակում քար չկա, նշանակում է՝ դա քո քսակը չէ։ Այնտուր ծառային ինչև տերը գտնվի։ Իսկ դու շարունակիր գոռալ, որ կորցրել ես քո քսակը, մեջը 200 ոսկի եւ թանկարժեք քար։ Անջամ առանց մի խոսք ասելու, հարուստը ծառային տվեց ոսկիները վճարեց նա 10 ոսկի դուգանք։ Ինչու ծառան գնաց դատավորի մոտ։ Ինչ հնարամտությամբ դատավորը լուծեց նրանց խնդիրը։ Համապատասխան բարերով բնութագրիր հերոսներին, ըստ նրանց արարքների եւ գرير այսպես։ Հարուստ աղագاهر, желательно, ծառան ազնիվ էր, ըստ քեզ։ Հեքիաթում ինչն էր ինչ լավ, ինչը վատ լինում է, չի լինում, մի բառը լինում, անունը է։ Այս փոքրիկ բառն ինքնուրույն չի կարողանում որևէ բան անել։ Շատ է. է տխրում։ Հանկարծ նախադասության միջից նրան զայն է տալիս գրել բայը։ Արի կանգնիր կողքիս եւ ոքնին ինձ։ Այդպիս նրանք միանում եւ դառնում են գրումը։ Բառություն 1։ Տեքստի բայերի ինկերները փակագծերի մեջ են։ Կարդա տեքստը, որոշիր ինկերների և դրանք գրիր տետրում մութ ամպերը սահում էին երկնքով երկինքը մթնել էր հնձորները վախենում էին թե անձրև կգա ու չեն հասցնի խոտը հնձել իսկ փոքրիկ արամ նուրախանում էր նա գիտեր որ եթե անձրև գա կա, սունկ կաճի առածներ ժլատը երկու անգամ է վճարում փուճ մարդու տված խոսքն էլ փուճ կլինի վարժություն 2 կարթա եւ իմացիր Բայերին օգնող օժանդակող բայերը կոչվում են օժանդակ բայեր։ M S E N K E N A I A R E N K A I K E I Այս պիսով, որքան էլ քեզ համար դժվար լինի, եթե խոսքես տալիս, պետք է կատարես։ Հիշում ես, առածն ասում է, երբ խոսքը կոբերանում է, դու ես նրատերը։ Հենց բերանիցդ դուրս եկավ նaikոտերը լինում է չլինում մի կացին որի զարմանալի արկածները տեսել եւ ձեզ համար գրի է առել մեր սիրելի հովանես Թումանյանը հովանես Թումանյան կացին ախպեր մի մարդ գնաց հեռու երկիր աշխատանք գտնելու ընկավ մի գյուղ տեսավ այդ գյուղի մարդիկ ձերքով են փայտ կոտրում ախպեր ասավ ինչու եք ձեռով փայտ կոտրում մի թե կացին ի՞նչ կացին ի՞նչ բան է հարցրին գյուղացիկ։ Մարտիր կացինը գոտկից անեց, փայտը ջարդեց, մանրեց, դարսեց մյուս կողմ։ Գյուղացիկ այստեսան վազեցին յուղամեջ, ձայն տվին իրար։ Դո եկեք, տեսեք կացին ախբերը ի՞նչ արավ։ հա. Գյուղացիկ հավաքվեցին կացնի ծիրոջ գլխին, խնդրեցին, աղացեցին, շատ ապրանք տվին ու կացինը ձերքից առան։ Կացինը առան որ հերթով կոտրեն իրենց փայտը։ Առաջին օրը տան ուտերը տարավ։ Կացինը վրա բերավ թե չէ ոդը կոտրեց։ Գորալով ընկավ յուղամեջ։ Դո եկեք, եկեք։ Կացին ախբերը կատաղել է ոդքը սկծեց։ Յուղացիկ եկան հավաքեցին, փայտերը առան սկսեցին կացնին ծեծել։ Ծեծեցին տեսան բան չդարավ, փայտերը գիտեցին վրան կրակ տվին։ Ծոցը բարձրացավ, չորս կողմը բռնեց։ Երբ կրակնի չա Եկան բացարին տեսան կացինը կարմրել է։ Վայ տղեկ, կացին ախբերը բարկացել է, տեսեք ո՞նց է կարմրել։ Որտեղ ᾱով որ է մեր գլխին մի փորձանք կը բերի։ Ինչ անենք։ Մտածեցին, մտածեցին ու վճռեցին տանեն բանտը գցեն։ Տարան գցեցին տանոտերի մարակ, մարակը։ Մարակը <li>դալմաներ։ Գցեցին թե չէ, կրակն առավ, ոցը երկինք բարձրացավ։ Գյուղացիկ սարսափած վազեցին ጢրոջ դեպիծ։ Եկ աստծո սիրո, կացին ախբորը բան հասկացրու։ Մարդն ինչպես զարմացրեց յուղի բնակիչներին։ Ինչպիսին է կապերացնում այն յուղը, որտեղ փայտը зерքով էին գոտրatum։ Ինչ էս կարծում։ Գյուղացիներն ինչու չկարողացան ճիշտ օգտագործել կացինը։ Սարսափած գյուղացիներն ինչ խնդրեցին կացնի ጢրոջը։ Կարթայ այդ հատվածը եւ մտածիր նկածնի պիտի բան հասկացներ թե եթե կացինը լեզու ունենար ի՞նչ կասեր գյուղացիներին վարժություն 1 Տեքստի մարդ իր կացին օգտկից անեց։ Փայտը ջարդեց, մանրեց, դարսեց մյուս կողմնախադասությունից դուրս գրիր բայերը։ Ձևափոխիր դրանք եւ օգտագործիր տարբեր օժանդակ բայերի հետ։ Բայերն են՝ հանեց, ջարդեց, մանրեց, դարսեց անումեմ ջարդումես մանրումեն դարսումեն վարժություն 2 տրված օրինակներով շարունակիր շարքը գրիր պետրում եւ ընդգծիր բայը կացինը կարմրելեր կացինը չեր կարմրել յուղացիները վազում էին տiroջ հետեւից յուղացիները չէին վազում տiroջ հետեւից կացինը գցում են մարակը կացինը չեն գցում մարակը Դու կարկինով կարող ես շրջանագիծ գծել։ Դու կարկինով չես կարող շրջանագիծ գծել։ Ես աշխատում եմ համակարգչով։ Ես չեմ աշխատում համակարգչով։ Մտածիր։ Հեքիաթում կացին ախբերը վնասում է այն մարդկանց, ովքեր չգիտեն նրա հետ վարվելու ձևը։ Այսօր նույն կերպ կարող են վնասել հերոստացույցը, համակարգիչը, հեռախոսը։ Եթե չպահպանենք դրանցից օկտվելու կանոնները։ Վարժություն 1։ Օրինաչափիկ։ M-m, s-s, e-e, ch-ch, n-n, ek-ek, n-n։ A-a, air-air, er-er։ Eng-eng, aik-ayin, en-ein։ Հիշում ես ճարաճիջի չտարի չտ արկածները։ Դու համոզվել ես, որ չն իրոք ճարաճիջի է։ Երբ նա միանում է օժանդակ բայերին, նրանք բայի հետ սկսում են ցույց տալ ժխտական գործողություն։ Վարժություն 4։ Պատկերված գործողություններով զերածրու խաչբառը։ Անգծված յունակում կգարտhasNext քեզ սիրելի մի բառ։ Սա ինքնուրույն կգտարեք այս պիսով։ Ցանկացած սարք, ցանկացած գործիկ կարող է օգտակար լինել եթե գիտես նրա հետ վարվելու ձևը հակառակ դեպքում կարող է վնասել ճանաչիր քեզ շրջապատող աշխարհը եւ դու կօգտակար կլինեք միմյանց ստուգիր ինքդ քեզ ի՞նչ էս կարծում ինչու են հեքիաթներն ապրում ոչ էլ հիմա կարթա եւ որոշիր թե որ հեքիաթներից են այս նախադասությունները աղջիկը գնում է եւ անտարում հանդիպում անձուխտին մտածեցին մտածեցին ու վճռեցին տանեն բանտը գցեն աղվեսն ու շունը գնացին դատարկած առան հարուստը շատ ժլատ էր նա անմիջապես մොරացավ իր խոստումը ինչքան էր քնել դժվար է ասել բայց երբ արտնացավ նախատեց իրեն որ հեքիաթում կցանկանա իր հայտնվել եւ ինչ կփոխէ իր այդ հեքիաթի մեջ նկարում պատկերված հերոսների ծնծիր մի քանիսին եւ հորին իր հեքիաթը Հեքիաթի մեջ ընդգծված բայրը փոխարին իր հականիշներով։ Ինչպիսի հեքիաթ ստացար՝ զվարճալի, տարօրինակ, հետաքրքրաշարժ, արտասովոր, թե անիմաստ։ Լինում է, չի լինում, մի անխելք մարդ է լինում։ Սա ուտելու բան չի ունենում։ Մի պարկ է գցում շալակը, գնում գյուղամեջ։ Ամեն մեկից մի բուրց ծոր են է խնդրում։ Պարկը լցվում է։ Գնում է գետի ափ, պարկը դնում է նստում։ Սկսում է երազել։ Ծորենը կծանեմ, կհնձեմ, ալյուրը կծախեմ, կամուսնանամ, երեխաներ կունենամ, թորներ կունենամ։ Կինըս հենց չլսեց, ես պես կխփեմ։ Ասում է ու խփում պարկին։ Ծորենը ཐապվում է գետը։ Ամեն մարդ ինքն է իր գլխին փորձանք բերում։ Ինչ է տեսնում նկարում, որի մասին տեքստում գրված չէ։ Շարունակիր հեքիաթը ընդգրկելով նկարի բոլոր հերոսներին։ Արտագրի նախադասությունները, յուրաքանչյուր նախադասության կողքին դիր այն քան քարակոսի, որքան գոյական կա նախադասության մեջ, եւ այն քան շրջանակ, որքան բայ կա։ Մեղուներն արտացան զմրանքից ու թրան դեպի ծաղիկները։ Գոյականներն են՝ մեղուներ, զմեր, ծաղիկներ։ Դնենք 3 քարակոսի։ Արտացան, թրան։ Դնում ենք 2 շրջանակ։ Վինի թուխը կերավ մեղրը, ապարկեց ու քնեց։ Գոյականն էին Վինի թուխը եւ մեղրը։ Ունենք երկու քառակուսի։ Կերավ, ապարկեց, քնեց։ Բայերն են։ Տնում ենք 3 շրջանակ։ Ձնչիկը վերցրեց փուչիկները, վազեց ու հասավ թուխին։ Ձնչիկը փուչիկները թուխը։ Գոյականներն ունենք 3 քառակուսի վերցրեց վազեց ու հասավ բայերն են ունենք 3 բայ հաշվիր ուղանկյուններն ու, ու շրջանակները եւ համեմատիր ընկերոջդ ստացած արդյունքների հետ